Ելենա Արշակյանի 3 նամակ Բելայից հեռուստասերիալի նկարահանումները շարունակվում են հեռուստասերիալի դերասանական կազմին է միացել նաև երգիչ Կարո Հայրապետյանն, ով հեռուստասերիալում մարմնավորում է Ռոմանին։ Շոումեն, հանդիսավար, երգիչ, իսկ այժմ նաև դերասան Կարո Հայրապետյանը YouTube-ում ունի իր պաշտոնական ալիքը, որտեղ կան նրա տեսահոլովակներն ու երգերը, որոնք ունեն բազմահազարանոց դիտումներ։ Նշենք նաև, որ ես և դու տեսահոլովակում նկարահանվել է սիրված դերասանուհի Եվա Բաղդասարյանը։ Կարո Հայրապետյանը ծնվել է 1992 թվականի հունվարի 18-ին, ամուսնացած է, կնոջ հետ համատեղ մեծացնում է իրենց երկու զավակներին, ունի 1 դուստր և 1 որդի։ 3 նամակ Բելայից հեռուստասերիալում նրա հիմնական խաղընկերը սիրված դերասանուհի Իրինա Այվազյանն է։ Դիտեք հետաքրքիր տեսանյութ, կադրից դուրս իրավիճակներ 3 նամակ Բելայից հեռուստասերիալից և գրեք ձեր կարծիքը հեռուստասերիալի մասին։ Շոր ջան, ուրեմն շարունակվում են 3 նամակ Բելայից հեռուստասերիալի նկարահանումները, և ես ուզում եմ Ալինային մի հատ հարց տալ։ Ալինա ջան, հաճան Ռիպայից գումարները, որ գողացանք, ու այդ գումարը։ Հայ, չէ, սենորը գնացել ենք ռեստորան, վայ, դի՞ չլանցա։ Էդի էդ փողը, ի՞նչ։ Համբա։ Այսօր գիտեի դու ես պատիվ տալի։ Չէ, չէ, դի՞ էդ փողն էր։ Ես ո՞ր որ տղամարդն է պատիվ տալի, Ռոման ջան։ Ռիպայի հաշտին ժողովուրդ ջան, այս սենց ու դու խմում ենք։ Շնորհ ջան, ուրեմն 3 նամակ հեռուստասերիալի նկարման ժամանակ։ Ագնես ջան, հարցը։ Ուրեմն էստը ոչ մի բան ասա։ Մի բան։ Դե ինչ ասում ես քարից հետո։ Ահա, ուրեմն ժողովուրդ ջան, այստեղ մեծ ժերտվա տվեցինք նայեք։ Կանման ընթացքում Ագնեսի ծաղկեփունջը վթարի ընթարկվեց, ուղում ենք, որ շարունակենք նկարահանումը։ Ագնես, ասում ես բան չես ասում։ Ագնես, Աստված քեզ առողջություն տա, Ագնես։ Շարունակվում են 3 նամակ Բելայի հեռուստասերիալի նկարահանումները, և եթե դուք ուզում եք տեսնել, թե ինչպեսի զարգացում կստանա Ալինա և Ռոման կերպարը, հետևում եք հեռուստասերիալին։ Մի բան ասա։ Լավ է, կոդերքում մի բան երկի մետևորդ։ Իդեպ Ռոմանը նաև ժողովուրդ ջան, բարի դիտումներ եմ մաղթում բոլորին։ Ուզում եի ասել, որ Ռոմանը նաև երգեցողության մեջ է զբաղվում։ Այո։ Շատ գեղեցկյան։ Նունիկ դես իշտեմ կողցրել։ Ինչ հա։ Կարի ասել, որ Նունիկ նենց գեղեցկացրել, բայց Նունիկ եմ հակուստան գեղեցկացրել, իսկ Լարիսան սուտեբիլ է։ Իսկ Լարիսան իմ դեմքը։ Այո։ Հա։ Ժողովուրդ ջան, բարելույս բոլորին, ուրեմն ես ինձ համար հանգիստ Red Bull խմելով քայլում էի, և տեսա, որ այստեղ ինձ Ագնեսը դավաճանում է տրինազորի հետ։ Կլորի հետ, նայեք, ու հեջ պետքն էլ չի, որ ինձ, ու հեջ պետքն էլ չի, որ ինձ տեսավ, բա։ Շոր ջան, ուրեմն շարունակվում են 3 նամակ Բելայից հեռուստասերիալի նկարահանումները, և ես ուզում եմ Ալինային մի հատ հարց տալ։ Ալինա ջան, հաճան, Ռիպայից գումարները, որ գողացանք, ու այդ գումարը։ Հայ, չէ, սենորը գնացել ենք ռեստորան, վայ, դի՞ չլանցա։ Էդի էդ փողը, ի՞նչ։ Համբա։ Այսօր գիտեի դու ես պատիվ տալի։ Չէ, չէ, դի՞ էդ փողն էր։ Ես ո՞ր որ տղամարդն է պատիվ տալի, Ռոման ջան։ Ռիպայի հաշտին ժողովուրդ ջան, այս սենց ու դու խմում ենք։ Ահ։ Աշխարհի ամենալավ սերիալը Հոպար, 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 Հա, թազա սերիալներ են նկարում, որ հասնեն մեզ։ Չեն կարում, ապե, իզուր ծախսեր է կարում, ժողովուրդ։ Արա, կներեք, արուն է սեր։ Տերա 67-61 Գնա ծարի։ Ժողովուրդ ջան, բարելույս բոլորին, ուրեմն ես ինձ համար հանգիստ Red Bull խմելով քայլում էի, և տեսա, որ այստեղ ինձ Ագնեսը դավաճանում է տրինազորի հետ։ Կլորի հետ, նայեք, ու հեջ պետքն էլ չի, որ ինձ, ու հեջ պետքն էլ չի, որ ինձ տեսավ, բա։ Ագնես,